FDA լաբորատորիան առաջատար միջազգայինորեն հավատարմագրված լաբորատորիա է, որը իր մեջ կա չորս տարբեր բաժիններ, ընդ որում կենսահամարժեքության փորձարկման բաժինը, որը հագեցված է առաջատար սարքերով եւ որակավորված մասնագետներով։ Լաբորատորիան ապահովում է կենսանմուշների կառավարման գործընթացը ըստ միջազգայինորեն ճանաչված պահանջներին, ինչպիսին EMA-ը, USFDA-ը եւ պատշաճ լաբորատորիաների գործընթացի ուղեցույցներին։ Մենք տրամադրում ենք ծառայությունների համապարփակ ցանկ, որը ուղղված է ստուգելու գեներիկ դեղամիջոցների կենսահամարժեքությունը օրիգինալ դեղամիջոցների հետ։ Պայմանագրային հետազոտական կազմակերպությունների համար մենք կարող ենք լինել կենտրոնական լաբ, ինչպես նաև աջակցել կենսանմուշների փոխադրման հարցերում։ Լաբորատորիան հագեցած է գերբարձրարդյունավետ սարքավորումներով, ունենք մասսպեկտրաչափական քրոմատագիր, բարձրարդյունավետ հեղուկային քրոմատագիր, լուծելիության սարք եւ այլ սարքավորումներ, որոնք որ ապահովում են լաբորատորիայում անխափան աշխատանքը եւ արդյունքների ճշգրտությունը, հուսալիությունը, կրկնելիությունը։ Լաբորատորիան ունի սեփական սերվիս սպասարկում, լաբորատորիան ունի սարքավորումների համար նախատեսված բավարար պահեստամասեր, որոնք եւ ապահովում են լաբորատորիայում անխափան աշխատանքը։ Լաբորատորիան իրականացնում է ֆարմակոկինետիկ անալիզներ կենսահամարժեքության եւ կենսամատչելիության շրջանակներում, այսինքն պլազմայում ակտիվ նյութի կոնցենտրացիայի հայտնաբերում։ Լաբորատորիան իրականացնում է կենսանմուշների հետ աշխատանքի ամբողջական գործընթացը, նաև կարող ենք իրականացնել առանձին հատված նմուշների պահպանում, ունենք -20-ից -80 աստիճանում աշխատող սառցարաններ։ Կենսահամարժեքության փորձարկումների շրջանակներում ըստ կենսադեղագործական դասակարգման համակարգի in vivo հետազոտությունները կարող են փոխարինել in vitro հետազոտության, այսինքն կարող ենք իրականացնել biowaiver։ Կենսանմուշների փորձարկման արդյունքում FDA լաբորատորիան տրամադրում է վերջնական արձանագրություն, որը կարող է տրամադրվել եւ անգլերեն, եւ ռուսերեն լեզուներով։